Սկսենք ժողովուրդ այսօրվա թեման պրեզենտացիայի, սկսում ենք թեմա մի պրեզենտացիայից Big Data-ի, ընդհանուր թեման Big Data, պրեզենտացիան HDFS-ն է լինելու, իրա file system-ը, MapReduce, որը իրա computation անելու ձևն է, մի քիչ հնացած ձև է նախորոք ասեմ, բայց ինքը շատ տեղերում 100%-ով ինքն է մինչև հիմա օգտագործվում, մեծամասամբ տեղերում, ու ինքը բավականին լավ թույլ է տալիս մարդու հասկանալ ընդհանուր տրամաբանությունը Big Data-ն, ոնց շարժվես, ոնց կողմնորոշվես, ոնց աշխատես մեծ տվյալների հետ, էլի։ Տարիքի ինքն է, MapReduce, բայց ինքը լավ լոգիկա է տալիս, էլի, այդ աշխարհում կողմնորոշվելու համար։ Այս պրեզենտացիան հիմք է հանդիսանում, որպեսզի դուք հաջորդ պրեզենտացիայինը մնաք, որը լինել, ու այդ ամեն ինչը իրականացվում է network-ում, այսինքն համբյուտերների ցանցերում։ Դերից ասեմ մի քիչ, 121 համար շատ հզոր Xeon. In general, network traffic-ը ամենաթանկարժեք բանն է, ինչ Hadoop cluster-ում կա։ Ամենաթանկարժեք ռեսուրսն է, ասենք ասեմ, ամենաթանկարժանում, երբ որ մենք file ենք գրում, որը պետք է գրվի HDFS-ում, այսինքն պետք է բաժանվի բլոկերի ու ծրվի network-ով մեկ, կլիենտը request-ը անում name node-ին, ասում է, ես հենց file եմ բուլում ստեղծեմ կամ append անեմ, տուրին դրա լիզը, երբ որ ինքը ստանում է, այդ file-ի content-ը բաժանվում է 128 MB-անոց բլոկերի ու հերթով ամենի բլոկը գրվում է կոնկրետ մի հատիկ data node-ի վրա։ Հաճախ այդ data node-ը հենց այն client-ի comp-ն է, այսինքն data node-ն է ուզում ինչ-որ բան հենց գրի, եթե չէ, assurance-ն որ այդ file վերջացավ այդ write-ը, նոր այդ snapshot-ը ջնջում ես, ինքը այսինքն transaction atomic switch-ը ալում նոր state-ի, էլի միանգամից։ Եթե տենց կապես, եթե հաճախ չենք դիմում այդ file-ին, ասենք, չգիտեմ, օրը 1, շաբաթը 1, հաճախ ամիսը 1, չգիտեմ։ Տարբեր ձևի compression-ի algorithm-եր կան, բայց այս compression-ը մի քիչ խուճուճ moment-ը այն առումով, խուճուճ չի իրական, մի քիչ պրոստը պետք է մտածել, որ compression-ի algorithm-ը օգտագործել, որտեղ compression-ը արվում է client-ի կողմից ուղարկելուց, որպեսզի ասենք միլիարդավոր ֆայլեր պահես, այդքան RAM-ով նա պետք է ունենաս, որը այս պայծառությամբ իրականում feasible չէ, էլի, այդ սովորաբար սինխրոնիզացիա հետ կապված հարցերը, եթե Zookeeper-ի մասին ճիշտ չեմ հասցնի պատմել, իան նայել եմ քիչ թե շատ, եթե ուզում եք հետո դրսում ինձ գտեք, խոսանք։ Ոստո չենք հասցնի, էլի, ինչքան ժամանակ մնաց։ Հլա 20 րոպե, ոքե, 20 րոպե։ Հա, շատ քիչ մնաց, հələ կեսն չեմ ասա։ Snapshot-ներ կան, ամեն կարելի է snapshot-ներ ձևավորել file system-ի, որը հնարավորության տալիս file-ը recover անել ծրագրողներից, խալից կամ չեմ client-ների, որոնք գրում կարդում են file-երը, կամ եթե կամ թեկուզ որպես backup։ Ինքը ուղղակի բլոկերը առանձնացնում է այդ file-երը, ու թեկուզ այդ file-ը եթե նոր write-ա գնում, այդ նոր write-ը առանձին բլոկերով է գնում, կլինի ինչ-որ բան բերել նախորդ state-ի, snapshot-ի state-ի մի կոմանդայով շատ արագ արվում է, ու լրացուցիչտեղ պրակտիկորեն չի զբաղացնում, կորում է մենակ այն տեղը, որը հատկացված էր 128 MB-անց բլոկերի համար, լրիվ չի լցվում ինքը։ Snapshot-ներով են այդ ատոմիկ գործողությունները հիմնականում իրականացում, իրանց հետ գործողությունները ատոմիկ են, ու այդպես։ Իրականում միացտեղ լավ հարց կար, որ ես բաց թողեցի, ոչ մեկ չտվեց edit-ը ֆայլերի, կամ ոնց է ֆայլը edit արվում, ոնց մեջտեղից մի բան ավելացվեր, ոչ մի ձև, այնտեղ բան չկա, ինչքան ասենք 10 միլիարդ record-ը, ասենք հաշվեք 10 միլիարդ տող է ֆայլում պահած, այդ դա, չգիտեմ, մի տերաբայթ տեղ է զբաղացնում, ենթադրենք, այդ մի տերաբայթը ինչ-որ ձև պետք է մարսվի, միջով անցկացվի, ինչ-որ բան հաշվարկվի դրա միջից, էլի, այտենց հեշտ չէ, չի լինի իրան վերցնել մի մեքենայի RAM-ի մեջ մտցնել, հաշվել կամ կես-կես հաշվել, հետո սինխրոնայզ անել, կամ, չգիտեմ, ինչ-որ բան հաշվելուց հետո մյուս կեսից հաշվես, կպցնես սրան ինչ-որ aggregation-ը, այդ ամեն ինչի համար ստեղծվել է MapReduce-ը, որը հեշտացնում է այդ գործը մի քիչ։ Ինքը իրական մի քիչ է հեշտացնում, որտեղ ինքը շատ հին է, իր API-ը շատ counter-intuitive է, բայց ինքը իր գործը չոտկի անում է, էլի, ինքն էլի linearly scalable մոդելին աշխատում է եւ այլն։ Ոնց է ինքը աշխատում, ենթադրենք ունենք ֆայլեր, ֆայլ, որը ասենք 1 terabyte է, էլի բաժնած է 128 MB-անոց բլոկերի, ու log է, ասենք access log է, մեջը գրած է այս վարկյանին, այս URL-ով, այս request եղավ, սենց response ստացվեց, կամ չգիտեմ, 1920 թվից, լավ օրինակ կա գրքում, 1920 թվից ասենք մետեորոլոգիչեսկի ստանցիաներից սաղ Եվրոպայի մետեորոլոգիչեսկի ստանցիաներից հավաքած ձեռով գրած լոգերն է դիջիտալիզ արած, սաղ այդ լոգը գրած է, ասենք, լիքը տերաբայտեր տվյալ։
հիմա ենթադրենք իրանց հետ է պետք աշխատել։ Այդ դեպքերի համար մեր Prius ենք օգտագործում, որի հիմնական գաղափարախոսությունը սենց է, երկու ֆազայից է, երկու ֆազայից է բաղկացած աշխատանքը, որը մենք պետք է ծրագրավորենք, ու դրանց արանքը երրորդ ֆազան կա, որը մեզ տալիս է հենց մեր Prius-ը։ Առաջին ֆազայում մենք ուղղակի կարդում ենք այդ սաղ ֆայլի պարունակությունը ամեն տողի։ Կամ մի հատ reducer, եթե այդքան, եթե այնքան քիչ ատվյալներ, որ մի reducer-ը կարա այդ ամեն ինչը անի, բայց այդ ժամանակ reducer-ները սպասել են հերթով քաղաքներով սենց գնալու են, էլի, այդ կարա շատ դանդաղ լինի, էլի։ Մի reducer-ի դեպքում կարելի ասենք այդ map-ի եղածը պրոստ ինչ-որ էմիտ անել, հետո աշխատել իր վրա հաշվել, էլի։ Իմաստը մի ձև բան ալնում։ Ահա, այդ է տենց։ Ես շատ խուճուճ պատմեցի, շատ խառը պատմեցի, ինձ թվում է կեսը բան շոգեց, որտեվ իմ մեղքով էլի։ Հանդուր հասկանալ է։ Հա։ Ճիշտ, շատ ժամանակ չունեի սրան։ Մի անգամ այս պրեզենտացիան էլի սենց իսկ հատ պրատ արել եմ միտեղ։ Հարց կարելի է պատմել։ Մի հատ, հա, ասա։ Թե հարցերի ժամանակը չի։ Հեսա մի հատ բան ասեմ ու հարցերի ժամանակն է գալիս։ Այս մապրոդյուսեր ասում հնացել է ժողովուրդ։ Ունենա developer-ը միտապում կպատմի Spark-ի մասին, որ այդ սա խուճուճ բաներից ազատում է ձեզ MapReduce-ի հետ կապված ու շատ ավելի սկալավ ունի, այսինքն դու կարաս ես թե թե ունես ասենք նորմալ կանոնավոր ձևով գրած log, օրինակ log file 100 ենք, յան ուղակի Spark-ով վերցնում ես, ասում ես որ սենց սենց բաները է բաժանած, այս column-ն ունի այս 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 այս, ուղակի մի տող սկալավ դա մի տող է, ինքը ձևավորում է SQL սխեմա, որով դու կարաս where group by, իրականում շատ լավ սարքած SQL-ի support-ը, էլի շատ լավ ասա։ Ես ասենք ուրիշ պրոյեկտներ եկան որ անում։ Ինչ։ Hive։ Կարծեմ Facebook-ն է ստեղծել, եթե չեմ սխալում։ Հա, Facebook-ն է ստեղծել, ասած Hive կա, որը tag-ից MapReduce-ը աշխատացնում, վեսամ դանդաղ է այդ ամեն ինչը անում, ու մենք մի երկու հատ շատ չենք խոացել, բայց ինչքան փորձենք իրան ինտեգրացնել, ինքը շատ մեծ տվյալների դեպքում արդեն չաշխատեց։ Spark-ը այդ ամեն ինչը շատ լավ անում է։ Data-ն։ Ահա, դուզեց։ Չէ, սպաս էլի, it is not like that. Սխեմա կարա չունենա, սխեման դու կարաս on the fly ամեն տողի համար ուղակի define անես, կարա if-երով լինի քո սխեման, ասենք մի տողում sense format-ա, տողական որ Վարշավան չէ պատահաբար են, այնտեղ հազեր command ուֆտա delimiter-ը երկու հատ երկու կետով ես բաժանում, այդ երկու case-ը կարաս handle անես զուգահեռ, էլի։ Դե ինչի ասում, որ այսօր Microsoft-ը մի 5 վերջին տարի առաջ մի հատ հրաշք փուլ ասարկել, ոչ մի load parser։ Հա։ Ուրեմն իրան կարող ես որպես input 10 տարբեր source-ներ, մասնապես առանց սխեմայի log file-ը տեսնում ես։ Այդ ասում։ Ահա։ Հա, ու գրես SQL-ի query-ն։ Այս ասում։ Ինքը եթե ինչ-որ big data չի իր հետ, այսինքն local server-ը, ինքը սկսած կարա խնդիրներ ունենա, բայց մի հատ էլ tool կա, որը կոչվում է Logstash ու Kibana։ Վաղը Երևանը դրա մասին պրեզենտացիա անում, մենք նոր դրել ենք։ Իրան միջոցով էլ դու կարող ես ցանկացած տիպի sys log, չգիտեմ, log file, Kafka-ից տվյալ կարդաս ու կարան նույն ցանցում չգտնվեն, կարա data center-ը լինի ու իրար միջև կապը դանդաղ լինի։ Իսկ այդ ձեռը վառում, թե ինչ-որ կարաս ռակերի պրոտոկոլներ կան, որոնք այդ ավտոմատը որոշեն ու բան անան։ Ռակերի տեսանկյունից ձեռը վառում, դուք տեսնես որ այս մեքենան այս ռակում է։ Մի հատ սպասեք, ուզում եք ես հիմա միացնեմ ուժուրիկ դեմո անեմ մեր կլաստերը ցույց տամ մի քիչ, տեսեք։ Գրքի համար ժողովուրդ, էսի the best-ն է։ Մի քանի օր առաջ իա ավելի նոր վերսիան ա դուր եկել, արամ կսածի sorry, կառնենք էդի համառանենք։ Սրա ավելի նոր վերսիան ա դուրս եկել։ Այս գիրքը թույն գիրքա, մեջը շատ մանրամասն, շատ թույն, նո ահագին մանրամասն, ասածում։ Այն կոնկուրենտ ռայթերի պարես դա չկա, օրինակ նորմալ գրած։ Ահագին մանրամասն գրած է, այս Tom White-ը after-ի ստեղծող, after-ի ինժեներից է։ Այսը after-ի ստորագրությունը կստացի։ Apache Foundation-ի շեֆի բանը, ոչմ, այս գիրքն է the best-ը, շատ խորհուրդ եմ տալիս։ Ինքը թույն գիրքա, եթե ինչ-որ մեկ կա, կարամ ժամանակավորտամ, բայց չճղեք։ Չճղեք։ Այս գրքի HBZ-ի համարն է կա, Ուիլյամը ձեզ կասի, եկեք փորձենք մի հատ մեր կլաստերը միացնել, հետո դուք մի կպնել իրան, տեսնանք ինչ կլինի։ Տարբեր input source-եր ինքը ունի։ Այս MapReduce-ի հետ կապված մի հատ էլ բան ասեմ, որ HBZ-ին էլի կապում, input source գաղափարներ կան, input-ի ձևեր, թե որտեղից ինքը կարդա տվյալները, կարող լինի file, կարող լինի MongoDB, կարող լինի Cassandra, բայց Cassandra-ն մի քիչ վատ support ունի, այսինքն չեղավ։
Հա։ Okay, կարող լինի HBase, HDFS եւ այլն։ Նա միացնեմ ցույց տամ ձեզ։ Եթե կպնի։ Դատի distributed query մասին Kafka-նա 2-ից 3-ը էլի պրեզենտացիա կարագա։ Ահա։ Բետ պրակտիզները շատ համառոտ, ոնց կասեմ։ Ինչերը։ Բետ պրակտիզ։ Ինչի՞։ Բետ պրակտիզ ամենահաջող տարածված բանը, այդ իրանք էլ ասցին իրանք, ես բանը սեմինար էի, ես բանը conference-ը գնացա big data, իրանք էլ ասին ամենահաջող բողոքվող բանը, որ ոչ միտեղ համարյա գրած է չի, դա network-ն է, որ ունեցեք արագ network։ Բետ պրակտիզը ունալ շատ բուջուր ֆայլեր, որոնք ոչ մի ձև էֆեկտիվ չեն, էլի։ Ասենք cloud-ը, Amazon-ը հարմար։ Կարքին հարմար է, Amazon-ը պրոստը թանկ է։ Amazon-ի դեպքում օրինակ Amazon-ը թե օգտագործեք, շատ հարմար է, որտեղ դուք կարող դինամիկ cluster-ը մեծացնել, չեք կարող, ասենք, չոր node-ը sleep-ի դնեք, հետո իրանց միացնեք, որտեղ տվյալները ժամանակ կսկսի synchronize անել գրել բան, բայց ասենք եթե հանգարցակի ձեր մոտ ասենք չոր boom հա տեղի ունեցել, մեծացել է, լիքը load-ը ավելացել, դուք կարող ուղղակի նոր node ավելացնելով ցքել անել, էլի։ Ստեղ էլ։ Նախընտրելն է նույն ցանցում լինի, բայց եթե ցանցը Դե Amazon-ի cloud-ը կոնկրետ իրար միջև կապա, ահագին արագան, տարբեր data center-ներ ինքը ունի։ Այո։ Եթե նշես, որ այս մեկը, այս rack-ը, այս մեկը տարբեր տեղեր են իրանք, ինքը կաշխատի local տվյալներ, էլի, արդեն նույն data center-ից է։ Amazon-ը օգտագործելուց rack-երը ոչնի կոնֆիգուրացիա։ Հա, կարող լինի։ Amazon-ը իր սեփական ինտեգրացիան էլ ունի այս ամենի հետ, ճիշտն ասած, բայց բանը մի քիչ իր սեփական բաներով է սարքած, էլի ամեն ինչի support չկա մեջը, բայց Amazon-ով հա նորմալ երկու ձևով է նորմալ կարա կանեք։ Հայերքան։ Հայերքան։ Ահա։ Ահա։ Ցուստամ մեր live cluster-ը, որը հիմա կոնկրետ թեթևակի մի քիչ խնդիր ունի մի հատիկ node-ի վրա free space-ի, որով մենք կզբաղվենք։ Այսի կոնկրետ distribution-ներ կան, որոնք հեշտացնում են ցախ management-ի գործը, սա կոչվում է cloudera manager, կարմիր աղբեր, free space։ Որը հեշտացնում է գործը բանի management-ը, որտեղ այս node-երի վրա deploy անել configuration-ի synchronization-ի բան, այդ ամենը ահագին թեմա է։ Ուտենց մեր node-երը այս cloudera manager-ի հետ իրեք հատ հայտնի distribution կա, cloudera-նա, hortonworks-նա, մեկը էլ mapper-նա, որը native-ա սարքի ու POSIX compatible է իր database-ը։ Դուք ասենք mount անես պրոստ այդ 3000-ական petabyte նոց file system-ը, file-ը drag and drop-ով գցես, քաշես եւ այլն։ Հեսա ցուստամ բոլորի implementation Java-ով։ Չէ, mapper-ը C-ա։ Բայց Java-ական բանը իրան հաստատ ձև կլինի կպցնելու, էլի, որովհետև սաղ ինչ կա չկա, լիբերը բան սաղ Java-ով է գրած։ Մենք փոքրացնենք մի քիչ, մի վարքան։ Ահա, նայեք, այս մեր node-երն են, առանձին մեքենաներն են։ Հեսա։ Այդ որ free space-ից է բողոքում այս մեքենան, նայեք, 3.7 TB-ից 3.2 TB-ը այս մեքենայի կոնկրետ լցված է։ Կարանք rebal, այդ ինչի է տեղի ունեցել, որովհետև ինչու process շատ է այդտեղ գրել ինչ-որ բան, կարանք rebalans անենք, որ ինքը HDFS-ից այդ ցաղ move անի, եթե դա HDFS-ական ինչ-որ բան է, էլի։ Այս բոլոր մեքենաների վրա կարելի է աշխատացնել MapReduce, բոլոր մեքենաների վրա կարելի է աշխատացնել HDFS։ Ես մի բանի մասին իմ ժամանակ վաբրը չեմ պատմել, resource management-ի հետ կապված, երբ որ map job-ը լիքը զապուսկ արվում, պետք է ռեսուրսներ մենեջարվի, ամեն մեկը մի հատ JVM-ա, պետք է ասի, որ դու այսքան ռեսուրս վերցրել, իրան ինչ-որ մեկը պետք է թողի այդ ռեսուրսը վերցնի, չթողի, նայի սա cluster-ը այդքան ռեսուրս կա, չկա, available չի։ Այդ ամեն ինչը մի հատ թուլկա կոչվում է yarn, իրա մասին չեմ պատմել ոչ մի բան, որտեղ ժամանակ չկա։ Հարցրեք, իրա մասին եք ասում։ Ահա։ Ինչ քանակի data պետք է առնաս, որ
օգտագործես 100 ռուբլ։ Մենք այդ իրականում քանակից այդքան շատ բան չի, մեր տվյալները կարանք կպնենք հիմա նայենք ինչքան է, այս պայդրությամբ 600-500 մեգավատ չարժի։ Չէ, ցենց ասեմ, շատ քիչ հավանական է, շատ rare case-ը որ օգտագործես։ Ես հիմա ձեզ ցույց տամ մեր վերջի ամիս ու կեսվա հավաքած տվյալները։ Ինչ չափի է։ Ներկան։ Ես քիչ մնաց, հեսա հասցնեմ կարծես։ Մոմենտ։ Ասենք թե ստե կպնենք։ Ահա։ Կպանք մեր նոդերից մեկին։ Տեսնում դժվար ասած չի երևում։ Նայ, կոմանդաները դեուն է, ասենք հատուկ fs ենք դեմից գրում ու ֆայլ սիստեմի լինուքսական կոմանդաների ահագին մասը ստեկա։ deu-h events։ Ինչո՞ւ է սա։ Հա՞։ Ubuntu-ա։ Մի քիչ հնոտ 12։ Նայ, ուրեմն process ենք արել, էսի ավելի դաժե քիչ ժամ, էսի վերջի ասենք մի 10-15 օրն է երևի, process ենք արել 3 terabyte event, որոնք գալց են ասենք հեռախոսներից մո մեծամասնաբար մեր մոտ ու մեր լոգերից, 1 terabyte-ը կոմպրեսորած հատուկ ֆորմատով պահած ունենք մի ամսվա համար, էլի։ Այստեղ record-ների առումով որ նայենք, ասենք daily երևի գալիս է դեթը 7-800 միլիոն տող ամեն օր։ Ու իրանց վրա մենք կարանք query անենք եւ այլն։ Թուլեր կան, որոնք ծիրուն web-ով console են տալիս, որով կարաս query անես։ Կամ եթե մի քիչ ցույց տամ։ Միացած, հա։ Նա ամեն ամիս եթե ագրեգացիա անել կարա, չէ՞, ավելի 4 terabyte-ը մեծ չի, այս մենք այդ վերջի մի ամիս ու կեսի, ամիս ու կեսվա բաներն են։ Ու իրանց մեջից ասենք, եթե պետք ալում daily active user-ներ հաշվել, ամեն օր դու չես կարա pre-aggregate անես, միտեղ պահես, գումարես, ես ու ինչ անես, ու հիմնականում սաղտվյալներն է պետք ալնում, էլի։ Դնանք այս tool-ը միացած, հա։ Չէ, միացած չի։ Հեջել։ Ոբշում։ Ընդենց, հարցեր։ Այս տեսակ մարշեք այդ շապի data-ն execute անելու համար ընդհանրենք ինչ պարամետրերով նոդեր եք աշխատացնում։ Այս մեքենան կոնկրետ Xeon processor-ով է, 3.4 GHz կարծեմ, 64 GB RAM-ա սրա վրա, 3.7 TB SSD-ա, 16 մեքենա, բայց կարակ փոքր մեքենաներ դնեք, Pentium 4-եր կարակ դնեք, լրիվ օքեյ է իր համար, պրոստը շատ պետքա դնեք։ Մինչև այս Spark-ի հայտնվելը MapReduce-ը օրինակ RAM վաբշե չէր պահանջում, RAM շատ քիչ կարա դներ, կար 8 GB RAM ձեր internal չոր բաների համար, reducer-ների համար, ասենք։ Spark-ի գալու հետ միասին RAM-ը դարավ էլի կարևոր բան, так что թե Spark-ը լեկանալու հաստատ ապագա մանելու եք MapReduce-ը ժամանակի հարցաչոտքի, արդեն լիքը կամպաներ, այդտեղ deadline-ն են գրում site-ին, որ դիարթվում ենք ապրիլի 17-ից մենակ Spark ենք անելու, MapReduce-ից յանենք տալի, ասենք հայտնի պրոյեկտներ կան անալիզիկա համար Mahout եւ այլն, սախ հիմա կոնվերտանելու Spark-ի։ Так что այդ որ ապագայ համար planning եք ուզում անեք, վերցրեք բան մեծ RAM-ով մեքենաներ։ Հիմա տեսա, հիմա swapping-ը անջատացա, որովհետեւ swapping-ը շատ վատ է Hadoop-ի դեպքում, շատ դանդաղ աստում, ասա հաշվարկներից գցում է իրան։ 12 core-ը կա այս մեքենայի վրա։ Մի հատ է ուրիշ փուճուրի cluster ունենք, դե 24 core-ը, բայց դա էտի։ Դա հինա։ Տենց, լիքը հարցեր տվեք, էլի։ Սենց հարց մոտապես մի կոնկրետ այն համակարգման որոշումից պետքա։ Շատ արագ լեցվող մոդեր է։ Հա։ Մոտապես վարկանում հնարավոր է դաժե 4-5000 ու այդ daily անընդհատ այդ ամբողջ 24 ժամյա պրոցեսը։ Վարկանում 4-5000։ Հա։ Կարամ ասեմ ձեզ, եթե օրինակի համար դրա համար Kafka օգտագործեք, երևի դա ինձ պետք է անել օգտագործել դեմից կստացի, այդ ժամը 2-ից 3-ը կպատնեմ, խի։ Բանը ի՞նչ անես, ասեմ, քանի մեքենայով էտի կարա կանեք նախդ։ Մի 120 մեքենա եթե դնեք, 100-120 մեքենա եթե դնեք, էտի հաստատ շատ թեթև կաշխատի։ Կարող է, չեմ, 40 մեքենայով է ինչ-որ ձև աշխատի, եթե բեսամտ նաստրոյկա։ Կախված է մեսիջի լոգի մեսիջի չափից, կախված է իր գրող կլիենտների կոնֆիգուրացիա, եթե սա սենց մզմզացնեք լպստած կոնֆիգ լինի, կարող է մի
40-50 մեքենա պետք է աշխատի։ Այսինքն ես դայերս դեռ անելու էի բանը, բեյզի մեջ, ես ոչ թե լոգ ֆայլ եմ ֆայլ հետո այդ ֆայլը գցեմ բեյզի մեջ, այլ դայերս այդքան հեշտ չի իրականում, տարբեր քեյսեր կան, եթե ձեր լոգերը հետընկած լոգեր լինում են օրինակի համար։ Այդ է թեմա, շատ մեծ թեմա է։ Ժամը 2:03-ը Կավկայի մասին պատմենք, եթե սաղ կասեմ։ Այդ է ամենամեծ խնդիրներից է, որ հետընկած լոգերն են լինում հաճախ, իրանց հետ ոնց որ ասում են update չի լինում անել բանը, ֆայլերը օրինակ մեծ, այդ սաղ այդ խնդրից է գալիս, սա բրծա պրեզենտացիա։